Մենք նորից ուղիղ եթերում ենք, ասեմ, որ տեխնիկական հարցերը, ինտերնետի խնդիր կա, բայց այսպես որ նա մենք են վիճակում ենք, ոնց որ թե առաջիկա այս փի խնդիրներ շատ են, հա, լինելու պարոն Մանդատյան, այս էլ ցայրա խոսում երկրի վիճակի մասին, ինտերնետի հետ կապված ինչ-ինչ խնդիրներ են առաջանում, ամեն դեպս յուքոմ զանգահարում ենք, արձագանքչիկա ինչ է այսպիսի տեխնիկական խնդիրների առջև ինչ են կանթակ կամ։ Ինչևէ, պարոն Մանդատյան, նորից շնորհակալ եմ, որ համաձայնել եք գալ։ Շնորհակալ եմ իմ գործընկեր Քրիստինային, Սարգիս Քլոյանի մասին է խոսքը, մենք այսպես էմոցիայի տակ ունենք ասում, այո, ես էլ միգուցե սայթակում ունեցա Սարգիս Քլոյանի մասին է խոսքը, որ 12 տարի տերոր արեցին մեր, տերորը եղել է բոլորիս նկատմամբ, բոլորիս նկատմամբ, եթե մենք այդ ամեն ինչի հետևանքով այսօր ունենք կորցրած Արցախ, կորցրած հայրենիք, այս գիշեր ունեցել ենք եւս կորցրած սահմաններ, դիրքեր, թշնամին շարունակվում է հարձակվել, ինչպես ասեցին Նիկոլի խաղաղությունը կոչվում է պատերազմ, ամենուր ասելու են, Նիկոլ նշանակում է պատերազմ, առաջին օրվանից իր խոսքը եղել է պատերազմ, ոչնչացնեմ, մարդեմ, ասֆալտին փռեմ, ծխեմ, չգիտեմ ինչ անեմ, Հերիկ Հովանեսյան, բարև ձեզ, մաքրամաքուր հայրենով խոսող, չգիտեմ ինչ, Նիկոլայ Ծատուրյան, այ ինչ բառեր ասեմ, պարոն Մանդատյան, Նիկոլայ Ծատուրյանի մասին եթե դուք տակ երկու խոսք ասում եք, վերջերս հարցազրույց էր տալի, անպայման, ես վերջերս հարցազրույց էր տալի ու ես պիտի ասեմ, որ ամաչում եմ, որ ես ազգում կա Նիկոլայ Ծատուրյանի նման մարդ, ով հայ կոչվելու իրավունք ունի, մարդ, ով կոչվում է մտավորական, բայց ապրում է կիսաբաց լուսամուտներով, իր խոսքերից եմ ցիտում հիմա, մարդը, որ չի բավարարվում մեր կիսաբաց լուսամուտներից, մի հատ է ռուսականն նայում, մի հատ է անալոգիաներ է անում և խոբիտի խոսում է ինչ-որ բարձր արժեքների մասին։ Մի խոսքով չեմ ուզում հիմա Նիկոլայ Ծատուրյանի մասին խոսել, չեմ կարծում, որ արժանի է, որպեսզի երկար դրա մասին խոսեք, հետ իր խոսենը, որ ստացել է, չգիտեմ, միգուցե արժանի ստացել է, սա երկրորդ խնդիր է։ Ես ուզում եմ խոսեմ էլի Սարգիս Քլոյան մարտի 1 ԱԵՍ գաղափարների մասին։ Ես ուզում եմ մի պահ պատկերացնենք, որ մարտի 1-ի իրադարձությունները վերջանային այդ հրոսակախմբերի հաղթանակով, այսինքն Նիկոլ Փաշինյան, Արզումանյան Ալիք, չգիտեմ Լևոն Տեր-Պետրոսյան, Սասուն Միքայելյան, այս սրանց հաղթանակով։ Մենք 2010 թվին արդեն կունենայինք կորցված Հայաստան, և այն մարդիկ, ովքեր 2010-ից հետո Արցախում են եղել, վայելել են Արցախը, մի կտոր հաց են կիսել այնտեղ, թող շնորհակալ լինեն Ռոբերտ Քոչարյանին, որ այդ հնարավորությունը տրվեց, ինչ հնարավորություն չունեն այսօրվա դրությամբ այն մարդիկ, ովքեր ափսոսանքով ասում են, այտենց էլ երեխեքին Արցախ չտարա։ Հիմա 2008 թվականից հետո այս ուժերը մարտի 1-ի գաղափարը սկսեցին արծածել են աստիճանի, որ չուտլինի սկսեցինք հարգանքով վերաբերվել մարտի 1-ի եսի մինչերին եւ այլեւա։ Եվ 2018 թվականին հրապարակում արդեն մարտի 1-ը հասավ իր կուլմինացիային, Նիկոլ Փաշինյանը խոսք տվեց, որ կբացահայտի մարտի 1-ը, եւ ես շնորհակալ եմ իրան, որ 2021 թվականին բացահայտեց։ Այո, 22-ին, հա, 22-ին, ներողություն, տարին նորա փոխվել, այո, 22-ին դրեց ասեց ես եմ, ահա, 22-ին դրեց ասեց բոլորը ավեկիշներ են եղել այդ մահացածները կազմակերպումը, կնիքը դրեց։ Այո, 2022 թվականին վստահորեն կարող ենք ասել, որ մարտի 1-ի գործը բացահայտված է, մարտի 1-ի մեղավորները բացահայտված են, բայց իրական պատիժ չեն կրել, որտեղ ես համարում եմ, որ այն պատիժը, որ Նիկոլ Փաշինյանը կրել է մարտի 1-ի համար, դա համարժեք պատիժ չի, դա ավելի ծանր պատիժ պիտի լինել, ըստ ինձ, ես իրավաբան չեմ, սա իմ կարծիքն է արտահայտում, ես համարում եմ, որ Նիկոլ Փաշինյանը մենակ չպիտի դատվեր մարտի 1-ի համար, այլ մնացած բոլորը, Արզումանյան Ալիկով, հասկացար Սասուն Միքայելյանով, բոլորը պիտի մարտի 1-ի համար դատված լինեին, բոլոր նրանք, ովքեր աջակցել են այդ իրավիճակում, հա, ամեն մեկը պիտի կրել իր պատիժը, սա պիտի լինի շատ մեծ դատ, ես համարում եմ, որ վերջապես կարող ենք ասել, որ մարտի 1-ի էջը փակված է, ով Դարիկ Մելքոնյանը, այո, բոլորը որ պատժվեն, այսօր չեր գա բարբաջի, այսօրվա դրությամբ 100 տարի դուք սխալ եք ասում, այսօրվա դրությամբ մեր իշխանության են եկել մարտի 1-ի սաբոտաժ անող
Հա, թրքա հապատակները, ովքեր որ մարտի 1-ը կազմակերպել էին Թուրքիային դուր գալու, Ադրբեջանին դուր գալու, Ադրբեջան հողանձնելու համար, նպատակը բացառապես դա էր, ուրիշ նպատակ չկա, այս 3-4 տարի սրանք իշխանության են, ուրիշ ոչ մի բան չեն իրականացրել, բացի նրանից, որ հողերը անձնել են Հաբանին, ոչ իրանց ասած թալանն են հետ բերել, ոչ երկին են ծաղկացրել, ոչ տնտեսական խնդիր են լուծել, ոչ մի բան, այո, ոչ մի խնդիր չեն լուծել, բացի երկիրը ադրբեջանցիկին հանձնելուց, նույնը անելու է 2008 թվականից սկսած, այն ժամանակ ավելի եռանդուն, ավելի ջահել էին եւ այլ իրավիճակներ։ Ես ուզում եմ կրկնել, որ այսօրվա դրությամբ ես կարծում եմ, որ երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանից ներողություն ունենք խնդրելու ազգովի տարիներ շարունակ զրպարտելու համար այս մարդուն, հա, եւ այլ իրավիճակներ։ Ներողություն ունենք խնդրելու ազգովի դատարանում մեղադրալի աթորին նստացնելու այս առիթով եւ թույլ տալու, որ Սեդա Սաֆարյանի նման մի ճղճի իմանձնավորություն դուրս գա այնտեղ ղժղժա, ու սա էլ հասկացար համացանցում դրվի ու բոլորը դա տենան։ Մարդը, որ նույնիսկ Ռոբերտ Քոչարյանի կողք կանգնելու իրավունք չունի, հա, ասենք ոչ կրթական, ոչ մնացած բոլոր ցանցերը։ Այդ 2019-20 դատարանում նստած ես կարծում եմ, որ միանպատ պատվում էին Սեդայի հետ։ Ես ուզում եմ այս պոստի տակ պլյուս դրեմ բոլոր նրանք, ովքեր համաձայն են եղել, որ իրանց գրպանից Սարգիս Քլոյանին գումար տրվի։ Ես այդ գումարները, որ տրվել է Սարգիս Քլոյանին եւ մնացածին, որոնք համարվում են մարտի 1-ի, հա, զոհերի եւ այլն, այլ կոնկրետ Սարգիս Քլոյանն ա եղել առաջի հիստերիկացողը, ամենակարևոր հիստերիկացողը, դրա համար իր անունը ավելի ակտիվ շոշափվում, հա, Սարգիս Քլոյանն ա եղել մարտի 1-ի դատավարություն ասածը, որ իրանք էին տենց անվանել, հասկացար այդտեղ հանդես եկողը եւ այլն։ Ես համարում եմ, որ այդ գումարները Նիկոլ Փաշինյանը տվել է իր ինիցիատիվայով առանց ժողովրդի հետ համաձայնացնելու։ Սա առելի գումար է, որը Հայաստանի բյուջեից տրամադրվել է 30 միլիոն դրամը մարդա տալու դեպքում, դա բավականին մեծ գումար է կազմում, հա, որը կարող են գնալ կրթական, ես չգիտեմ, մանկապարտեզային ինչ-որ մի ֆոնդի։ Ինչ-որ հետո ինչքան վիրավորներ կան, թոշակառուներին, թոշակառուներ, հիմնականում դուք եք ընտրել, ձեզ հասնում է, գիտեք, իսկանը բարձրացրեց։ Որտեղ համատական անցկացնել։ 6000 ստացող թոշակառուների թոշակը։ Ես փորձում համատական անցկացնել։ Ամբողջ թոշակառուների բարձրացրած գումարները մի տարվա մեջ, մի տարվա մեջ։ Չի կազում են գումարը, որը տրվեց Սարգիս Քլոյանին։ Հա, էսա խնդիրը։ Հիմա եթե դուք համաձայն եք եղել, որ դուք սոված սատկեք հասկացա Սարգիս Քլոյանն էլ հասկացար ընդ էսի միջեր անի։ Հա, ու որքան գիտեմ, այդ Քլոյանն էլ չտվեց տղու ընտանիքին եւ այլ ինչ որ ձեւի ընդեղել ճղճին բաներ եղավ, Նիկոլին բնորոշ մարդեր էլի սա։ Պես եթե դուք դրան համաձայն եք, սա ուրիշ, բայց ես կարծում եմ, որ ես գումարները պիտի հետ վերադարձնի, դաժե ոչ թե գումարային, այն սիմվոլիկ պետք է դա դառնա, որ այս գումարները հետ վերադարձվի, որպեսզի արդար կետի վրա կանգնենք, որովհետև դրա հետևանքով ես կորցրել եմ հայրենիք, դրա հետևանքով մենք կորցրել ենք 10,000 12 տարի այս այլանդակությունները, մտցրել ենք